կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Երեք փախրող ամրությունը ուժը ուր է կորովը։ Ո՞նց եք ժողովուրդ։ Շատ կարևոր դիտարկում եմ ուզում անեմ, որ մենք ունենք 10 միլիոն բնակչություն հայ աշխարհում, Կալիֆորնիա մոտավորապես 2 միլիոն, ճիշտ վիճակական տվյալները չգիտեմ ով կարա մեզ հաղորդի, բայց ընդունենք 1 միլիոն, ավելի կոնսերվատիվ թիվ ասենք, և հասարակարգ որպես անհրաժեշտ են մտավորականների, նոր մտավորականների հայտնաբերում, անհրաժեշտ են նոր ձևաչափ, նոր մոտեցում, իմաստալից ճանապարհային քարտեզ։ Այս 5 օրվա աշխատանքները ամեն մեկը յուրովի իր մտքում կգնահատի, որոշակի գնահատանք կտա, բայց հայ անհատի դիմագիծը պահելու աշխարհում որակապես որպես գիտական վարկանիշ ունեցող անհատ կազմակերպություն, խումբ, միավորում, միաբանական ազգ ազգացությունը պարտավորություն է տալիս մեզ բոլորիս վերակրթվելու ու վերամիավորվելու իմաստներով ու ճիշտ գաղափարախոսությամբ։ Այսօր մեր բոլորիս պանջ Արցախի հարցն անկասկած համամիտ է, դրա համար ենք մենք ստեղ։ Բայց ժամանակն է, որ 1 միլիոն բնակիչ, որ ունենք, ասում ենք այս Եվրոպային այստեղ, և աշխարհում 10 միլիոն, ժամանակն է շրջագայելու և հավաքագրելու նոր որակ, նոր մոտեցում, որպեսի կարողանանք մեր դիմաց այն մարտահրավերները, որ մենք այսօր ունենք, որպես մաքուր հայրենի ասելու անվիտ անցելով անհատներ, մենք կարողանանք մեր ասածը հասցնենք ամենաճիշտ պատկան մարմիներին։ Դրա համար պետք է բոլոր յուրաքանչյուր հայ ներգրավվածությունը ու ձեր անկեղծ սերը դեպի ձեր հայրենիք, ձեր հող, ձեր պատմություն։ Նախկինում շատ բան արվել, շատ ձևով արվել, բայց հարց առաջանում, ինչի համար միտեղ, որ 1902 թվականից 1895 թվականից պաշտոնական տվյալներով հայ ապրում, գործող կոնգրեսմեն ունենք, այսքան ժամանակ անց նոր համաձայնվում է մեզ հետ հանդիպել։ Ուր կորա որակը, ուր կորա ճիշտ փոխհարաբերությունը ու հարգանքը այն մարդկանց հանդեպ, ում հետ որ մարդը ճանապարհ է անցել։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք ոչ մեկս որևէ կուսակցություն չենք ներկայացնում և ամեն ինչ անելու ենք թեկուզ շրջագայելով հավաքագրելու, որպեսզի ամենտեղ մենք ամեն մեր պալատի ներկայացուցիչին, կոնգրեսմենին մեր խնդիրը բարձրացնենք, բոլոր պատկան մարմիններին բարձրացնենք, որ Արցախի հարցում մենք կարողանանք ավելի ճիշտ, ճշգրիտ դիրքորոշում և լուծում տալ։